Ես բողոքը ներկայացնել ուզում, արամասը ներկայացրեցի արդեն հանգամանքները, որոնք տեղի են ունեցել քրեական գործով մասնաճատելու եւ հետագայում գործին ուտելին ծանոթացնելու։ Ինչ վերաբերում է միջնորդությանը դրան քնիչի պատասխանին, ապա քնիչը պատասխանել է, որ այն բոլոր ապացույցները, որոնք վերաբերելի են եղել, անջատվել եւ կցվել են քրեական գործով։ Քիչ նշել, որ մեղադրող ապացույցներն են ներկայացրել։ Մեղադրանքի հիմքում ընկած ապացույցներ ձևակերպումն է օգտագործվում։ Ինչ մասնավ նախաքննությունից ինչ նորություն կա, կարող եք ասել, գործով ինչ մեղադրյալ։ Նախաքննությունը ընթանում է, ես այս փուլում հրապարակային որևէ տեղեկություն չեմ կարող ել։ Այդ ոչ մի բան չեք կարող հայտնել, որտեղ ստերցիան դեր։ Դուք գիտեք, որ այս դեպքերի իրադարձությունների հետ կապված քրեական գործը նաև հարային հետաքրքրության պայմանավորված մշտապես արդ իրականացնող մարմնի եւ տվյալահաշվության կողմից տեղեկատվություն տրամադրվում է, եւ այդպիսի տեղեկատվության տրամադրման անհրաժեշտությունը երբ կա, այդպիսի տեղեկատվությունը հրապարակում է։ Մեղադիսկ կա առաջադրված առանձնացված։ Նույն հարցն եք տալիս դրան։ Իսկ պատշաճ վերահսկողություն, գաղտնիություն ապահովելու մասով կատարվում է, որովհետեւ ինչպես նաեւ պաշտպանը նշեց, մամուլում առանձին ցուցմունքներ նաեւ հայտնվում են, հա՞։ Մամուլում ցուցմունքներ հայտնվելու հետ կապված, դուք գիտեք, որ քրեական գործ կա առուցված նախաքննության գաղտնիքներ հրապարակելու փաստով։ Ես այդ գործի վերաբերյալ տեղեկությունը չեմ կարող տրամադրել։ Ինչ վերաբերում է մամուլում հայտնվելու հանգամանքներին, դրանք քննության առարկա են եւ չի կարող բացառվել, թե դրանք հրապարակվել են մինչ նախաքննության գաղտնիության փուլում, թե դրանից հետո դրանք քննության կհաստատեն։ Եթե Սուդանի ներկայացրած փաստերով իրենց տրամադրվեն գործում արկանյութերը, հնարավոր չէ դրանք հենց դրմփակ դատական միստի ընթացքում լսել եւ այդպիսով նաեւ ապահովել պաշտպանների կողմից իրենց իրավունքները իրացնելու բանկը։ Լսեք, իրավունքների իրականացումը դրանք անսահմանափակ չեն, դրանք հենց օրենքով սահմանադրությամբ նախատեսված են, որ իրավունքները իրականացման եղանակները նախատեսվում են օրենքով։ Տվյալ պարագայում քրեական դատավարության օրենսդրությունը հստակ չափանիշներ է նախատեսում։ Ես իմ բողոքը ներկայացնելիս նշեցի, որ այդ հանգամանքը կապված հրապարակային դարձնելու կամ թույլատրելիությունը նախազգուշացնելու հետ կապված, դա բավարար տեղեկություն եւ տվյալ չէ, այն պարզ պատճառով, որ նախաքննության հետ կապված տվյալները դրանք այս փուլում գաղտնի են, հրապարակում ենթակա չեն։ Իսկ դատարանի կողմից կայացված որոշումը առհասարակ դուրս է դատական վերահսկողության սահմանից։ Դուք մասնյութերը եթե դրամատրվեն նրանց ստորագրություն տան չի հրապարակելու մասին եւ անհրաժեշտության դեպքում Դանի Բեկյանի վարություն գտնվող գործին դրմփակն ստացվածն է։ Քրեական գործի նյութերը ամբողջությամբ թե մասնակի հրապարակային դարձնելու չդարձնելու, սա նախաքննության մի փուլ է, որտեղ ծանոթացման ընթացակարգ առհասարակ չկա։ Այդ ընթացակարգերը իրացվում են նախաքննության ավարտման, դա կարճման եւ մեղադրական եզրակացության գործով արկերն է։ Այս դեպքում Բան Պետրոսյան ստացվում է առաջնացելի դատարանը, ինչու է նման որոշում կայացնում, որ կարող են պաշտպանները ծանոթանալ։ Առաջին Հայցյանի դատանի դատական ակտի դեմ մենք մեր վերաքննիչ բողոքը ներկայացրեցինք, կարծում եմ նկատի ունեմ առաջին Հայցյանի դատարանը տեղյակ չէ, որ դրանք նախաքննության նախաքննության պահանջներին, գաղտնիության պահանջներին։ Դե հենց բողոքի էությունն ներկայանում նրանում, որ միջ դատական վարույթի դատական վերահսկողության սահմաններից դատան ասում է դուրս է եկել եւ այդպիսի հարցեր, որոնք վերաբերում են գործի քննության այլ փուլերում, նա ենթակա չէ նրա լուծման հասկանալու։ Շնորհակալ եմ։